Գոհ եք փողոցների եւ գետնանցումների ջրահեռացման համակարգից։ Շատ, չեք տեսնում ինչեր ընդեղ եղել երեքի առաջ օրը, ոնց կարողա գոհ լինենք։ Իհարկե ոչ։ Երևանում ի՞նչն է նորմալ գործում, որ դա էլ նորմալ գործի։ Բայց դժվար է ջրահեռացումը ամբողջովին փոխելը, շատ մեծ ծախսերի հետ է կապված։ Կարծում եմ, որ այդքան հեշտ չի միանգամից փոխել։ Շատ վատ վիճակում է մեր Երևան քաղաքի ջրահեռացման համակարգերը, մարզերի մասին չենք խոսում, ընդհանրապես որ բացակայում է։ Նո, ոչ։ Չէ, գոհ չեմ։ Գոհ չեմ, վատ վիճակում են։ Ես ջրերից չեմ օգտվում, մեր տան ջուրը վերջի գալիս է, չի գիտեմ։ Ես Երևանում չեմ ապրում։ Իսկ առհասարակ չէ, որ քաղաքում տեսնում եք անձրևներից հետո ինչ վիճակ է։ Ահա, ոչինչ։ Երևանում տեղացած հորդարատ անձրևների կարկուտի պատճառով ինչ որ խնդիրներ ունեցել եք։ Չէ, Փառք Աստծո, ես չէի, մեքենան արդեն կանգնած էր։ Ես չեմ դուժը։ Դե հիմնականում ծառերն են վնասվել, բայց լավ է, մի քիչ ուշեր էլի եկել, ըստ երևույթին բերել բերք է, այդքան վնասված չի լինի։ Չգիտեմ, ես որ չեմ ունեցել վնաս։ Ես կոնկրետ Երևանում չեմ բնակվում, բայց ինչ որ տեսել եմ լրատվությամբ ու կայքերով, բնականաբար շատ մեծ խնդիր կա։ Մեկը մի հետաքրքիր մեկնաբանություն էր գրել, ասել գրել էր, որ մեր ասֆալտները նման են թեշտի, այսինքն նախատեսված ամբողջովին, որ ջուրը այնտեղ լցվի ու հարմարավետ լինի ջրի համար, անկեղծ ասած դժգոհ եմ շատ։ Չէ, մենք քաղաքում ենք ապրում, բայց ոչ մի վնաս չենք ունեցել։ Ով պետք է պատասխանատվություն կրի եւ ինչ լուծումներ կարող եք առաջարկել։ Ինձ թվում է քաղաքապետարանը երևի։ Տենց եմ մտածում, որ պետք է որ քաղաքապետարանը։ Բայց մենք էլ ենք մեղավոր։ Հիմա ասեմ ինչ է, էլի։ Օրինակ լուկերը որ կան։ Սիգարետ, զիբիլ, ինչ ասես, շփրտում ենք, չէ՞, այդ լուկերի մեջ, որը խցանումների պատճառ առաջանում։ Իշխանությունները մեղավոր են, չէ՞։ Ես անձամբ դեմ եմ այս իշխանություններին, բայց ամեն ինչ իրենց վրա բարձրելը ճիշտ չէ, էլի։ Դե միանշանակ Երևանի քաղաքապետարանը, իսկ եթե լուծումներ պիտի առաջարկեմ ես, ապա լավ կլինի, որ քաղաքապետը լինեի հենց ես։ Այդ դեպքում ես շատ հեշտ, հանգիստ ու հարմարավետ լուծումներ կառաջարկեի։ Քաղաքապետարանը։ Ես ոչ մի լուծում չեմ կարող առաջարկել, իրանք տեսնում են, իրանք էլ պետք է անեն։ Չէ, այդ մի բանը չեմ կարող ասեմ, որովհետև քաղաքապետը պիտի ինքը արդեն որոշած լինի, ով է դրանով զբաղվում։ Լուծումները շատ դժվար է, որովհետև ես չգիտեմ ինքը ոնց է աշխատում այդ համակարգը, որ լուծումներ տամ։ Կառավարությունը իհարկե